ամեն շաբաթ հասարակական կառույցի ղեկավարներն եկել մասնակցել են, բայց անորոշ վիճակ։ Նույնիսկ ես գնացել եմ նրան, որ տան կերակրողին կորցրածի կենսաթոշակ։ Ես հետ 30 միլիոնից էլ իջա, ասեցի թո ժողովրդին թոշակով ապահովեն, թո ժողովրդն էլ իմանա, որ իրանց պահանջը կառավարությունը ինչ որ տեղ գնահատեց, բայց ես չարաչար սխալվել եմ, ոչ մի դրական պատասխան, ոչ մի դրական լուծում չստացա։ Դրա համար ստիպված այսօր ժողովուրդը նորից զանգեց, որ տիկին Մարգարիտա, մենք կառավարության շենքի դեմ ենք, բա դուք ուր եք։ Ես նորից միացա իմ ժողովրդին, մինչև վերջ քորել եմ թեթոպալ, ինչքան կուզեն թո վարկաբեկեն, մեր պահանջը արդարացի է, եթե մեր տղերքը հիմա անձրևի ու ձան տակ են, մենք մայրերս չենք հալվի, մենք էլ կկանգնենք անձրևի ու ձան տակ։ Ձեր նշած պատշած թոշակը ինչ գումարի մասին է խոսքը, ինչքան պետք է լինի այդ թոշակը։ Եթե բացի 30 միլիոնը իրանց տալիս են 200-ից 240 հազար թոշակ, մենք այդ 30 միլիոն էլ կանխեցինք, ասեցինք մտելով պետության դրության մեջ, բերեք մենք ուզենք 240 հազար դրամ թոշակ, որը նորից անտեսվեց, մեզ կիրառում են չափորոշիչ, որը անհասանելի է։ Մենք իրանցից ոչինչ չենք ուզում հիմա, ուզում ենք հրամանի պատճեն, որ հրամանի համաձայն ֆինանսների նախարարությունը բավականին մեծ գումարա դուրս գրել և հատկացրելա մահացածների ընտանիքներին։ Մենք ուզում ենք հրամանը, տեղեկանքը հրամանի հաշվի համարով, տեղեկան գումարի չափով մեզ տրամադրեն տեղեկանք, մենք էլ ենք կարող մտնել դատարան, դիմել մինչև եվրո դատարան և պահանջել մեր որդիներ, որ ստատուսով տարան, մեր երեխեքին սպանին, բերին տվին մեզ։ Ինչը հրամանը, որը մարդը մեկի դեպքերով էս տարի 19 թվականի 30 միլիոնը, եթե ֆինանսների նախարարությունը, պետ եկամուտների նախարարությունը, գրեթե կառավարության անդամների հաստատման են տվել, չէ՞ որ բավականին մեծ գումար են անել։ Այո, մենք իրանցից ուզում ենք տեղեկանք, թե որ ստատուսով, որ հաշվեկշռով այդքան գումարա դուրս գրվել պետությունից, պետ բյուջեից ու տրվելա այդ ընտանիքներին։ Մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ընտանիք։ Դուք արդյոք գտնում եք լրատվամիջոցները, որ զոհվածի ընտանիքների պահանջը անտեղինա։ Գտնում եք առաջնահերթությունը պիտի տրվեր զոհվածի ընտանիքներին։ Արցախյան շարժման ժամանակ խաղաղ պայմաններում զոհվածի ընտանիքներին, ոչ թե օպերայից մինչև քաղաքապետարան խանութ թալանողներին տային, իսկ մնացածին չէ։